Գյումրիի կառավարման շուրջ բարդ թե անհասկանալի իրավիճակը, որ նախորդ տարվանից չի զուլալվում, քաղաքային տնտեսությունում գործելու վատ ազդեցություն այնուամենայնիվ ունի։ Ծրագրեր են դանդաղում, տարեվերջին էլ կպարզվի, որ շատ աշխատանքներ են անավարտ մնացել։ Ու այս ամենի ֆոնին քաղաքի գլխավոր տոնածառի, քաղաքի զարդարանքի հարցերն են աչք ծակում։ Երբ հանրապետության գլխավոր տոնածառի շքեղ լույսերը վառվեցին, նույնքան շքեղ տոնակատարությամբ, քաղաքական թե շարքային քաղաքացիների միտքն ու մտածմունքը դարձավ Գյումրիի հրապարակի տոնածառի երկաթե կմախքը։ Բայց Գյումրին էլ կարող էր ունենալ ավելի շուտ, եթե 1 տարի առաջ կառավարության նվեր տված տոնածառից քաղաքապետարանը չհրաժարվեր։ Եթե տոնածառը, շատ լավ տոնածառը, այնտեղ պահեստում ինչ որ տեղ դրած էր եւ կարելի էր շատ արագ բերել դնել հրապարակի կենտրոնում, զարդարել եւ ունենալ լավ ամանոր, լավ տրամադրություն։ Հիմա սա քաղաքական հարց է, թե չէ։ Շատ վատ է, որ կենտրոնական իշխանության նվիրած 24 միլիոն, եթե չեմ սխալվում, պիտի հարցնեմ, 24 միլիոն նվիրած տոնածառը չդրեցին կենտրոնական հրապարակում։ 24 միլիոնանոց նվեր տոնածառի փոխարեն հիմա քաղաքի բյուջեից այդչափ գումար է հատկացվում 20 տարվա հինը նորացնելու եւ գլխավոր տոնածառ ճանաչելու համար։ Օրեր առաջ 24 միլիոն դրամ այդ նպատակին հատկացնելու նախագիծը ավականին հաստատեց։ Բացի քաղաքացիական պայմանագրից հինը նորացնելու նախագծին կողմ քվեարկած ավականու խմբակցությունները դեմ չեղան 15 մետրանոց կոնացև նվեր տոնածառը մուշ թաղամասում տեղադրելու առաջարկին։ Ես միայն ուրախ եմ, որ ծայրամասային թաղամասերում եւս լինելու է ավելի մեծ տոնածառ, ավելի տոնական տրամադրություն, մենք էլ թեւուզ մի երեկո մեր երեխաների հետ գնալու ենք մուշ թաղամաս, այնտեղ ենք օգտվելու խանութներից, ակտիվություն ենք ապահովելու այդ թաղամասերի համար, չեմ հասկանում, ինչ խնդիր կար, այսքան ծայրահեղացնելու, գյումրեցիներին այդքան վատ տրամադրելու այս նախապատրաստական աշխատանքների նկատմամբ։ Տոնածառի կարճ ու երկար, ծուռ թե ուղիղ, ուշ թե շուտ դնելու թեմաները շահարկելու մտքի բաժինը խմբակցությունները համարում են քաղաքի կառավարման շուրջ բոլորի քաղաքականացված վիճակը։ Այնինչ քաղաքն ունի ավելի լուրջ մտահոգության խնդիրներ։ Տեղական ինքնակառավարումը ճգնաժամում է թե չէ, քննարկման մասնակից ավականու անդամների դիտարկումները նույնը չեն։ Ես անձամբ դժգոհ եմ ու ինձ հետ դժգոհ են շատ ու շատ գյումրեցիներ, որովհետև այս ամիսների ընթացքում էական ոչինչ տեղի չի ունեցել քաղաքում, սկսած ամենատարրական հարցերից, վերջացրած ավելի գլոբալ ինստիտուցիոնալ հարցեր։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ թղթի վրա շատ կարևոր եւ գյումրեցիների շահերից բխող որոշումներ են կայացվել, բայց այդ որոշումները այդպես էլ մնացել են թղթի վրա։ Այո, 8 ամիս է անցել, իսկ ով է ասել, որ մենք գոհ ենք քաղաքում տեղի ունեցող բարեփոխումներից կամ առհասարակ զարգացումից։ 8 ամսվա ընթացքում մենք խնդիրներ ունենք։ Բոլորս էլ գիտենք, բոլորս էլ տեսնում ենք, որ կան հարցեր, որոնք չեն լուծվում, որոնք տեղից չեն շարժվում, բայց միանշանակ պնդել, որ տապալված է այս պահին չի կառավարվում քաղաքը, դա էլ է սխալ։ Արկա բազմաթիվ խոչընդոտներին, այն խոչընդոտները, որոնք որ ստեղծում են գյումրեցիների աչքի առաջ, գյումրեցիները տալիս են այդ գնահատականը, գյումրեցիներն էլ են տեսնում, թե որ պահին ինչ խոչընդոտ է ստեղծվում։ Խոչընդոտներ ով կամ ովքեր են ստեղծում ու ինչի համար ուղիղ պարզաբանումներ չհնչեցին, բայց ձախողումների օրինակներ բերեցին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարն օրինակ նշեց այս տարվա մասնակցային բյուջետավորման ծրագրի ձախողումը։ Մրցույթները չեն կայանում, մասնակիցներ էլ չկան։ Արդեն 5-րդ անգամ մրցույթ է հայտարարվում եւ այդպես էլ մրցույթը հաղթող ընկերություն չի ճանաչվում եւ եթե չճանաչվի վերջին կարծեմ սա հնարավորություն է գումարը հետ է գնալու այսինքն այդ ծրագիրը ըստ էության տապալվելու է հիմա դրա մեղավորը ով է Ամենաառաջին նախապայմանը որ չեն մասնակցում որովհետեւ այդ ծրագրի համար պահանջ է դրված ապաստարան կառուցելու համար առաջին կարգի լիցենզիա պիտի ունենա տվյալ շին կազմակերպությունը, որը խոչընդոտում է, այսինքն օրենքն է պահանջում։ Հիմա մենք օրենքն մենք ասենք, որ Հայաստանի Հանրապետությունում առաջին կարգի լիցենզիա ունեցող կազմակերպություն չկա եւ այդ մարդիկ լուսնից պիտի իջնեն։ Ներողություն եմ խնդրում։ Իհարկե կան այդպիսի կազմակերպություններ եւ կարող են հայտ ներկայացնել։ Դե վստահության խորը խնդիր կա։ 2 ամիս է Գյումրին քաղաքապետ չունի, նրան փոխարինողը քաղաքապետի տեղակալն է, ով եւս անցնում է քրեական գործով։ Ամեն դեպքում կառավարման ճգնաժամ ստեղծելու նոր նախադրյալներ այս պահին գտնում են, որ չկա։ Եվ դա բանավեճին ներկա երկու խմբակցությունները հիմնավորեցին սրանով, որ ավականին իր կազմով իրավազոր է նիստեր գումարելու։ Մարինե Դերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։